18 թվականին խոչընդոտել է ցուցարարներին գալ միանալ Նիկոլ Փաշինյանի ցույցերին։ Փաստեր չկան, տեսանյութ չկա, որտեղ մենք կարող ենք արձանագրել, որ Դավիթ Համբարձումյանը այդ գործողությունը արել է։ Փոխարենը կա տեսանյութ, որտեղ ցուցարարների նկատմամբ բռնություն է գործադրում Սամվել Ալեքսանյանը, եւ Սամվել Ալեքսանյանը հիմա ազատության մեջ է, ավելին, Սամվել Ալեքսանյանը այս իշխանության սիրելի օլիգարխներից մեկն է, ինչպես նախորդ իշխանության սիրելի օլիգարխներ։ Ինչու են Դավիթ Համբարձումյանին տարել բանտարկության, իսկ Սամվել Ալեքսանյանը ազատության մեջ է։ Մի պարզ պատճառով։ Ի տարբերություն Դավիթ Համբարձումյանի, Սամվել Ալեքսանյանը Տիգրան Ավինյանի գլխին զոնտիկ է պահել։ Ի տարբերություն մեկ այլ համայնքապետի, Դավիթ Համբարձումյանը երևի թե Աննա Հակոբյանին վարդերով չի դիմավորել Մասիս համայնք գնալուց, չնայած չգիտեմ գնացել է թե ոչ։ Եվ այստեղ հենց այս